Արդեն դատան դիտում եմ միշտոցն ավանդի ընդհանրապես հետևալ պատճառով։ Ես դեր չեմ արդեն։ Արդեն ամսական մարմինների մասին օրենքի 4-րդ բաժնի 7-րդ մասի համարը։ Լիազորված բանի համակարգում։ Համանված կարգով գործում է։ Հետախուզական, հակահետախուզական, ռազմական հակահետախուզական եւ քնչական մարմին։ Այսինքն քնչական մարմինները ըստեղության նախատեսված են ազգային ամենաթանկ մարմինների մասին օրենքի 4-րդ բաժնի 7-րդ մասի համարը։ Լիազորված մարմնի կառուցվածքը համանվում է ընդհանրացում օրենքի, այսինքն քնչական մարմնի օրենքին։ Համեմատ կառուցվածքը համանվում է քննի օրենքով սահմանված խորհրդի։ Նույն օրենքի 4.2-րդ բաժնի համաձայն։ Քնչական մարմինը Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսդրությամբ համանված դեպքերում է պարտվում։ Կազմակերպումն է իրականացնում նախաքննություն եւ ավելին, երկրորդ կետում նախաձեռնում է քնչական մարմնի ղեկավարը նշանակում է լիազորված մարմնի ղեկավարը վարչապետի համաձայնությամբ։ Այսինքն ավելացան օրենքով նախատեսված է քնչական մարմնի որ քրեական դատավարության օրենսդրությամբ համանված դեպքերում պարտվում կազմակերպում իրականացնում է նախաքննություն։ Իսկ արդեն հայ քրեական դատավարության օրենսդրությամբ նախատեսված է քրեական դատավարության օրենսդրույթի 6-րդ փոփոխով սահմանված է, որ քննիչը հանդիսանում քնչական կոմիտեի, հատուկ քնչական ծառայության, ճշտում եմ, ազգային անվտանգության, հարկային կամ մարզային մարմինների պաշտոնական անձ, որն իրավաբանության սահմաններում քրեական գործով կատարում է նախաքննություն։ Այսինքն կոնկրետ ազգային անվտանգության ծառայության քննիչը նախատեսված է քրեական դատավարության օրենսդրությամբ։ Ավելին, նույն օրվացի 26-րդ կետի համաձայն քնչական բաժնի պետ է հանդիսանում քնչական կոմիտեի նախագահը, նախարարները, ապա քնչական ծառայության պետ է նախարարները, քնչական կոմիտեի, ապա քնչական ծառայության ազգային անվտանգության արտաքին կամ մարզային մարմնի քնչական բաժնի ծառայության բաժնի պետ է նախարարները, որոնք գործում են իրենց իրավական համաներից։ Այսինքն դեպքին քրեական դատավարության օրենսդրությամբ հստակ համարումը տեղի ունեցել է։ Նախաքննության մարմինները համանուն հայ քրեական դատավարության օրենսդրույթի 189-րդ բաժնի համաձայն քրեական գործերով նախաքննություն կատարում են քնչական կոմիտեի, հատուկ քնչական ծառայության, ազգային անվտանգության, հարկային և մաքսային մարմինների քննիչն է։ Այսինքն նախաքննության մարմինները ցանկում հստակ նախատեսված է ազգային անվտանգության մարմինների գործը, ծառայությունի գործը քնչական մարմինը։ Իսկ արդեն հայ քրեական դատավարության օրենսգրքի 55-րդ հոդվածով համանված են քննիչի ընդհանրապես քննիչի, այդ թվում նաև ԱԱՑ քննիչի լիազորությունները, որոնք բոլոր քննիչների համար ըստեղության են միջոց քրեական դատավարության օրենսգրքի։ Արգելի դատան պաշտպանի կողմից ներկայացված միջնորդության մեջ վիճակում է ԱԱՑ քննչական դեպարտամենտի կարգավիճակի Արդյունի դատան, որ սի կարգավիճակի հարցը հեստերության վիճակին ապետ կարգավիճակի ուղումից ընտեցում կարգավիճակը։ Կարգավիճակը հեստերության իրավունքների և պարտականությունների ամբողջությունը, որոնք ես արդեն ինչպես տվարկեցի քնչական մարմինը, ամբողջությամբ նախատեսված են հայ քրեական դատավարության օրենսգրքում։ Հետևաբար, դեռ կարգավիճակի պատճառ որևէ խնդրի, որը չի բխում օրենքի, Արդեն դատան միջնորդությունը իր մեջ նաև ունի հակասական մտքեր են ունեցել հակասական բարդությունները ըստ էության իր մեջ ունի նաև ներքին հակասությունը նույն իրավակարգավորումների պարագայում նրա արդեն գործընկերը գտել է որ օրինակ պետք քնչական մարմնի կարգավիճակը սահմանված է հարկային ծառայության մասին եւ օրենքի 8.1 հոդվածի առաջին մասում որտեղ քնչական մարմնը հարկային մարմնի կառուցվածքային ստորաբաժանում է սահմանված է գտել է որ նշված դեպքում նման իրավակարգավորումը չի հակասություն չունի սահմանադրության հետ եւ իրավաչափը սակայն դեռ նույն պայմաններում երբ որ ազգային անվտանգության մարմինների մասին օրենքով է նախատեսված է որ լիազորված մարմնի համակարգում գործում են քնչական մարմինները անհասկանալի դրամբանությամբ անգել են հետեւության որ այս դեպքում ոչ արկա է սահմանադրության արդյունքում ստացել է հետաքրքրություն Որոշտերության արգենտատան ես արդեն ներկայացրեցի ինչպես լիազորությունները համանված օրենսդրության առանց քնչական դեպարտամենտի այնպես էլ կարգավիճակը եւ կառուցված ամբողջությամբ արգենտատան ամենի չգտնում է օրենսդրությունից եւ հետեւաբար նման պայմաններում միշտ ունենք դա դառնալու